Պանաձորի 19-րդ դպրոցը պարբերաբար իրականացնում է հեռահար դաս Հայաստանի տարբեր դպրոցների հետ։ Այս անգամ 19-րդ և 22-րդ դպրոցների 9-րդ դասարանների աշակերտները հեռահար դաս անցկացրեցին Քարաձորի հիմնական դպրոցի աշակերտների հետ։ Դասի թեման 5-րդ դարի գրականությունն էր։ Նոր շրջանը 13-րդ դարի վերջից մինչև 1918 թվականը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների առումով վերջին շրջանում դպրոցը լուրջ ձեռքբերումներ է ունեցել, այստեղ գործում է ինժեներական լաբորատորիա, նոր սերնդի համակարգիչներով համալրված ինֆորմատիկայի դասասենյակ և սմարտ տակտակ, որի միջոցով հիմնականում իրականացվում են բնագիտամաթեմատիկական առարկաների դասընթացները։ Դասը կազմակերպվել է սմարտ գրատախտակով։ Սա իսկապես նորություն է և նորություն է ոչ միայն տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառման առումով, այլ նաև ակտիվ մանկավարժական նորագույն տեխնոլոգիաների կիրառման տեսանկյունից։ Ըստ դպրոցի տնօրենի, նման դասընթացները նպաստում են աշակերտների միջև փոխհարաբերությունների ձևավորմանը, գործնական աշխատանքների զարգացմանը և, որ ամենակարևորն է, աշակերտներին դասնուսուցանվում է 21-րդ դարի պահանջներին համապատասխան։ Այդ պահանջները բարելավելու համար դպրոցի ավելի քան 2 տասնյակ ուսուցիչներ վերապատրաստվել են։ Մեր դպրոցի թվով 25 ուսուցիչների համար սմարտ գրատախտակը դպրոցում թեմայով վերապատրաստումներ էին անցկացրել և մեր ուսուցիչները մեծ ոգևորությամբ այսօր իրենց դասերի ընթացքում հատկապես բնագիտամաթեմատիկական առարկաների ուսուցման ժամանակ օգտագործում են սմարտ գրատախտակի հնարավորություններ։ Դասի անցկացման համար նախապես ստեղծվել էին տարբեր թեստեր և հետաքրքրաշարժ վարժություններ, որոնք համատեղվել էին տեղեկատվական տեխնոլոգիաների հետ։ Աշակերտները նախտեսականորեն պատասխանեցին հարցերին, որից հետո գործնականում թեստերի միջոցով համփոփեցին ուսուցանվող թեման։ Այն ինչը տեսանելի է դառնում, աշակերտի համար գիտելիքի ամրակայման միջոց է դառնում։ Այսինքն մեր խնդիրը այսօր փոխված ժամանակներին համընթաց քայլերն է։ Եթե մենք ուզում ենք ունենալ խելացի աշակերտներ, մենք պիտի օգտագործենք այսօրվա նորօրյա միջոցները։ Դասընթացի անցկացման նման մեթոդը նպատակ ունի ժամանակակից տեխնիկայի միջոցով ավելի հետաքրքիր դարձնել ուսուցանվող առարկան։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։